Ես ուզում եմ խոսել արցախահայության իրենց հայրենիք վերադառնալու թեմայի շուրջ։ Նայեք, Փաշինյանը իր դիվանագիտական, քաղաքական, ռազմաքաղաքական կատարյալ անմեղսունակության արդյունքում ստեղծել է այս վիճակը, կորցրել ենք Ղարաբաղը մեծ զոհերի գնով, տասնյակ հազար հայ երիտասարդներ են զոհվել, կորցրել ենք Ղարաբաղը, դատարկվել է։ Փաշինյանը Պրագայում ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Եվ հիմա արդեն մի նոր փուլ է մտել, ուզում է մեկընդմիշտ այս հարցը փակել և նաև հանել մեր հիշողությունից։ Դա անելու համար նաև Ադրբեջանի պահանջով իր առաջ չորս խնդիր ա դրվել։ Առաջին՝ փոխել Հայաստանի սահմանադրությունը, որի արդյունքում որևէ հղում, նշում կամ նշույլ անգամ ինչ-որ Ղարաբաղի նկատմամբ հավակնությունների իսպառ հանվում են։ Երկրորդ, միջազգային դատական ատյաններից հետ կանչել բոլոր հայցերը, բայց հիմնական թիրախը այնտեղ նոյեմբեր 17 2023 թվականի Արդարադատության միջազգային դատարանի որոշումն է, որտեղ հստակ Ադրբեջանի վրա խնդիր է դրվել, պարտադրվում է Ադրբեջանին ապահովել արցախահայության իրենց հայրենիք վերադառնալու ուրեմն խնդիրը։ Եվ սա հիմնական թիրախն է Ադրբեջանի պարտադրանքով։ Փաշինյանը ուզում է այս մեկ կարևոր աղյուսը մեր դիմադրության պատից ուղղակի հանել, որի արդյունքում ենթադրվում է, որ այդ ամբողջ վերադարձի իրավունքի հիմնավորումը փլուզվում է։ Երրորդ խնդիրը, որ Փաշինյանի առաջ դրվել է և պատրաստ է դա անել, դա Մինսկի խմբի չեղարկումն է, դրանով ուրեմն ամբողջությամբ փաստորեն հանվում է բանակցային գործընթացը, Մադրիդյան փաստաթուղթ, Կազանյան և այլն, այդ ամբողջ պատմությունը հանվում է և դրանով իսպառ փակվում է որևէ բանակցային հնարավորություն։ Եվ վերջապես Հայաստանի ներսում արցախահայության վիճակը այնքան ծանրացնել, բարդացնել, զրկելով նրանց նվազագույն ուրեմն օգուտներից, որը նախատեսվել էր, զրկել և այնքան դժվարացնել դրանց վիճակը, որ լքեն Հայաստանը, գնան, և դրա արդյունքում և չկա արցախահայություն, չկա նաև արդեն վերադարձի խնդիր։ Եվ այս բոլորը մեր աչքի առաջ օր ցերեկով արվում է, և սա չի թաքցվում։ Այնպես չէ, որ ես ինչ-որ բաներ եմ բացահայտում, սրա մասին Փաշինյանը, իր ուրեմն կառավարության անդամները բոլորը խոսում են և բացահայտ ասում են, որ իրենք այդ ճանապարհով են գնում։ Մեր խնդիրն է, բնականաբար, այս բոլորը դիմադրել և ամենաարդյունավետ դիմադրության ձևը իհարկե կլիներ ազատվել այս իշխանություններից, և ես համոզված եմ, որ դա մի օր լինելու է և հուսով եմ մոտ ապագային, բայց համենայն դեպս մինչ այդ մենք մեր առաջ, և մենք ասելով ես նկատի ունեմ հայ ժողովուրդը, խնդիր ունենք, որ թույլ չտանք այս հարցը մեկընդմիշտ հնարավոր լինի փակել և փորձել ցույց տալ նախ մենք մեզ, իշխանություններին և միջազգային հանրության, որ հայ ժողովրդի համար Արցախի հարցը փակված չի, այն կենդանի է և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի արցախահայությունը վերջիվերջո վերադառնա իր հայրենիքը և վերականգնի իր իրավունքները։ Նայեք, այս հարցը շատ ակտուալ է։ Ես մեկ-մեկ զարմանում եմ, որ մեր ընդդիմադիր դաշտի քաղաքական գործիչներ կարծեք թե ակամաորեն, երբ խոսում են այս թեմայով, ասում են, որ վերադարձի հարցը ակտուալ չենք համարում։ Իհարկե դա ինձ զարմացնում է։ Գիտեք, հա, միգուցե այս պահին նրանց հավաքական այդպես վերադառնալը միջազգային երաշխիքներով իրոք ակտուալ չի, բայց այդ թեմայով խոսելը ակտուալ է, չէ՞։ Այլ կերպ, քան այս թեմայով խոսելը ապացուցելու համար, որ Արցախի հարցը գոյություն ունի, առկա է և դա մենք հետապնդելու ենք, չկա այլ թեմա, քան խոսել վերադարձի իրավունքի մասին։ Սա միակ թեման է, որը ընկալելի է բոլորի համար, միջազգային հանրության համար։ Նայեք, Ես անդամ եմ այն խմբին, որը ստեղծվել է Արցախի ազգային ժողովի կողմից, հետապնդելու արցախահայության ուրեմն իրավունքները միջազգային թատերաբեմում, եւ ասեմ, որ այս մի տարվա մեր գործունեության ընթացքում ես առավել եւս համոզվել եմ, որ այսօր միակ դիմադրությունը վերադարձի իրավունքի այս թեմայի հետ կապված դա գալիս է Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանություններից։ Միջազգային հանրությունը պատրաստ է սրա մասին խոսել։ Իրենք են այս հարցը հետապնդում, իրենք են բարձրացնում։ Առօրյա չասեմ, եթե շաբթական մենք շփումներ ունենք տարբեր ատյանների հետ, տարբեր իշխանական թևերի հետ, եւ ես կարող եմ ձեզ ասել, որ այս հարցը շատ ակտուալ է։ Բոլորը դրա մասին խոսում են։ Դրա վկայությունն են հենց վերջերս մի քանի օր առաջ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարի ելույթը, որտեղ խոսում է վերադարձի իրավունքի մասին, վերջերս Շվեյցարիայի խորհրդարանի որոշումը պարտադրելով, ուրեմն խնդիր դնելով գործադիրի վրա կազմակերպել խաղաղության ֆորում, որտեղ քննարկվի արցախահայության իրենց տները վերադառնալու հարցը, Եվրոխորհրդարանի մի քանի որոշումներ, որտեղ նույն հարցն է դրվել, միջազգային արդարադատության դատարանի հենց այդ որոշումը, միջազգային օրենքը առհասարակ կոնֆլիկտների արդյունքում ստեղծված նրա իրավիճակներում, ուրեմն այդ մարդկանց իրենց տներ վերադառնալու առհասարակ ունիվերսալ իրավունքը, տարբեր երկրների գործադիրի ներկայացուցիչների արած հայտարարությունները, Կանադայից մինչև Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան, Բելգիա, տարբեր խորհրդարաններում քննարկվող հարցերը, Միացյալ Նահանգների Կոնգրեսում նոր անցյալ շաբաթ այս թեմայով նորից քննարկումները եւ հայտարարությունները։ Այս բոլորը վկայում են այն փաստի մասին, որ այս հարցը ակտուալ է։ Եվ իրոք այսօր Արցախի խնդիրը կենդանի պահելու միակ ճանապարհը արցախահայության իրենց հայրենիք, իրենց տները վերադառնալու հարցի բարձրացումն է։ Եվ սա պետք է լինի մեր հիմնական հետապնդած խնդիրը, որը ընկալելի է, ինչպես ես ասացի, բոլորի համար առանց բացառության։ Սա նաև ասեմ, որ Հայաստանի ազգային անվտանգության խնդիր է։ Այս հարցի մասին չխոսելով, թվում է, թե ինչ-որ մենք վտանգներ ենք կանխում Հայաստանի նկատմամբ։ Այդ մարդիկ չարաչար սխալվում են։ Ընդհակառակը, մենք այս թեմայով չխոսելով վտանգ ենք առաջացնում Հայաստանի համար։ Ինչպես գետնի վրա երբ կար Ղարաբաղ, կար հարակից տարածքներ, Հայաստանի սահմանները ապահով էին։ Այսօր նույնը բանակցություններում է։ Երբ որ դու չես խոսում Արցախի թեմայով, արդեն թեման գնում է միայն Հայաստանի սահմանների մասին, խոսքը գնում է կորիդորների մասին, խոսքը գնում է ադրբեջանցիների Հայաստան վերադարձի մասին։ Միայն այս հարցը օրակարգ բերելու փորձն է, որ հնարավոր կլինի այդ բոլորը կանխել եւ իսկապես պաշտպանել նաեւ արցախահայության իրավունքը։ Վերջերս դա իսկապես նվազագույն իրավունքն է՝ վերադառնալ իրենց հայրենիք, մի հայրենիք, որ երբեք Ադրբեջանի մաս չի եղել, անկախ Ադրբեջանի առնվազն մաս չի եղել։ Հազարամյակներ այնտեղ ապրել են հայեր, դա հայկական տարածք է, եւ դա հայ ժողովրդի նվազագույն իրավունքն է, եւ այդ հարցի հետապնդումը այսօր մեր նվազագույն պարտավորությունն է, որ մենք ունենք արցախահայության եւ առհասարակ մեր ժողովրդի առաջ։